Իրոք շնորհակալ ենք Աստծուն, որ նա միշտ մեր կողքին է, անկախ նրանից արժանի ենք թե չէ, արել ենք ինչ-որ բան թե ոչ, բայց Տերը իրոք ողորմած է, իր ողորմությունը գրված է, որ հավիտյան է իրեն սիրողների վրա։ Ինչպես քույրը ասեց, մի փոքր ժամանակ թողեց Աստված, բայց հավիտենական ողորմությամբ կողորմի մեզ։ Այս օրերի մեջ ինչ էր որ խոսենք, չենք կարող շրջանցենք այն ինչ որ կատարվում է մեր կյանքում, որովհետև դա մենակ Արցախի կռիվը պատերազմը չի, դա մենակ Հայաստանի չի, այսօր ամեն հայ ընտանիք, ամեն մի երեխաները անգամ դրանով են զբաղված։ Ես այսօր առավոտ ասում էի, հետաքրքիր է, մեր դպրոցներում հայրենասիրական ինչ-որ ուսուցում դաշ չկա, բայց այս հայրենասիրությունը, որ մենք տեսնում ենք մեր սերունդի մեջ, դեռ չկա, որ այս ենք տեսնում, բա որ դաս լիներ, ինչ կտեսնեին։ Այսօր հաճելի ծառայությունից երբ որ դուրս եկանք, մենք տեսանք մեր ակումբի առաջ մի հատ 8 տարեկան երեխա բան էր դրել, բանկա էր դրել ու կողքը գրել էր գումար զինվորի համար։ Անկեղծ եմ ասում, նենց էր սիրտս լցվել, ասում եմ, ոչինչ չի կարա հաղթի մեր ժողովրդին, երբ որ 8 տարեկան երեխան ամբողջությամբ զբաղված է իր միտքը սիրտը դրանով, որ մի բան անի զինվորի համար։ Փառք Հիսուսին, որովհետև ամեն բարի բան մարդու մեջ դնում է միայն Տերը։ Ամեն։ Հալելույա։ Գիտես, քո գործը որն է այս իրավիճակի մեջ, երբ որ քո հայրենիքը պատերազմական իրավիճակում է։ Քրիստոնյա մարդու գործը որն է այս իրավիճակում։ Աղոթքը դու կարաս մտածես, ասես, հա ինչ է աղոթելը, պետք է զենք վերցնես գնաս կռվի դաշտ։ Գիտես, Աստծո խոսքը ասում է, որ ամեն բան իր նշանակության համար է ստեղծել Աստված։ Եվ մեզ էլ ստեղծել է, որպեսզի կանգնենք այստեղ թիկունքում ու երկնքի դռները թակենք։ Որովհետև մենք ասեցինք, որ մեր պատերազմական գործիքը քրիստոնյայի աղոթքն է։ Ու մենք պիտի մեր աղոթքով կանգնենք։ Անկեղծ ասած, մենք 7 օր աղոթել ենք արդեն հաճնում։ Բայց հետաքրքիր է առավոտյան, երբ որ ես պատրաստվում էի, ուշ իմացա, որ պիտի կամ այստեղ։ Ու գիտեք, սենց խոսք, ոնց որ Տերը խոսար ասեր, բայց պատերազմը չի վերջացել, 7 օր չէ, որ պիտի կանգնեին։ Ու ես հասկացա, որ մենք պետքա շարունակենք, երգում էի, շարունակիր մնալ կռվի դաշտում, որովհետև մեր կռվի դաշտը աղոթքն է, որ պետքա միշտ կանգնասիրենք։ Ամեն Գաղատացիների 6:9-ում ասում է, չձանձրանաք բարին գործելուց, որովհետև իր ժամանակին կհնձեք, եթե չթուլանաք։ Ինչն է այսօր մեր համար բարին։ Բարի է, որ մենք աղոթենք, որովհետև մենք սպասում ենք, չէ, որ պատերազմից հետո հաղթանակ ենք տանելու, բոլորը ասում են հաղթելու ենք, բայց դրա համար ինչ-որ բան է պետք անել։ Ու մեզ քրիստոնյաներիս համար ասում է չձանձրանանք բարին գործելուց, որովհետև ժամանակին կհնձենք, չի ասում կարող է հնձենք, կասկած չկա, խոսքը ասում է կհնձենք, բայց պայման կա, որ պիտի չթուլանանք, ամեն։ Ինչն այսօր բարի իմ ու քո համար, այս ժամանակահատվածը միայն աղոթելու ժամանակահատվածն է, որովհետև ասնելու է պատերազմը ու աղոթքը միշտ պետք է լինի մարդու կյանքում, որովհետև երբ որ ասում է չձանձրանաս բարին գործելուց, ասում է երբ որ քո դու ժամանակին չես աղոթում, գալիս է պահ, որ ուժերը թուլանում է, երբ որ պետք է աղոթես։ Դրա համար էր Հիսուսը ասում, անդադար աղոթքի մեջ եղեք, որտեղ երբ որ գալիս է ժամանակը, դու արդեն ուժ չունես, որ աղոթես, կանգնես այն իրավիճակի համար, որը որ կա։ Ուրեմն բարին գործեր ժամանակին կհնձենք։ Ինչ է, կարող մենք տեսնում ենք, չէ՞ որ ուշանում է, մենք մտածում ենք 1-2 ինչպես միշտ է եղել, կարող է հրադադար լինի, բայց մենք տեսնում ենք, որ չի անգամ հայտարարված հրադադարի ժամանակ թշնամին շարունակում է իր գործը, որը որ իրան հատուկ է։ Եպես մնում է, որ շարունակենք աղոթել ու երբեք չթուլանանք։
Ես աղոթում եմ ինչի, մենք աղոթում ենք ինչի, ես աղոթում եմ ոչ թե որ բոլորն աղոթում են, աղոթեմ, ոչ թե որ ասում են եկեք աղոթենք, բայց ես աղոթում եմ, որովհետև ես հավատում եմ, որ երբ որ աղոթեմ, պիտի ստանամ պատասխան։ Ես հավատում եմ, որ երբ որ իմ ձայնը բարձրացնում եմ, Տերը լսում է իմ ձայնը, որովհետև Եբրայեցիների թղթում ասում է Աստծուն մոտեցողը պիտի հավատա, որ նա կա, եւ որ ինչ որ խնդրի, վարձահատույց կլինի Տերը։ Միջև ես կսկսեմ արտաբերել իմ շուրթերից ինչ որ բառ, երբ որ աղոթքի մեջ եմ, արդեն սրտիս մեջ պիտի հավատամ, վստահ լինեմ, որ ես խնդրում եմ ու ստանալու եմ պատասխան, որովհետև երբ դու չունես ներքին վստահությունը շատ կարևոր է աղոթքի մեջ, երբ որ դու ինչ որ բան դավանում ես, ասեց մեր քույրը, հռչակում ենք անում, Աստծո խոսքը որտեղ ես գիտեմ, որտեղ Աստծո խոսքը ասում է ոչ մի խոսք պարապ եւ չի դառնում, իջև իր գործը չի անում, նոր վերադառնում է։ Հիմա մենք ինչ ուղարկում ենք երկինք այսօր, մենք գիտենք, որ գալու է, բայց երբ ուղարկելու ժամանակը Տիրոջ ձեռքին է եւ Տերը գիտի, երբ մեզ կպատասխանի, բայց մենք պիտի մնանք շարունակենք մնալ աղոթքի մեջ։ Ինչի ես զարմացա, որովհետեւ բոլորը իմ խոսքը խոսեցին Եվ ինչի ենք աղոթում, որովհետև հավատում ենք և կարդում ենք Աստծո խոսքում, Սուրբ Հոգի մեր մեջ է և իր ժամանակի համար տալիս է անհրաժեշտ խոսքը մեզ, հիշեցնում է անհրաժեշտ խոսքը և ինչի ենք մենք կապում չարի գործերը հիմա այս վիճակում, որովհետև խոսքը այդպես էլ ասում է Մատթեոսի ավետարան 18-րդ գլխի 18-ից 20 խոսքերում, որ ինչ որ կապեմ երկրի վրա կկապվի երկնքում եւ ինչ որ արցակեմ երկրի վրա կարցակվի երկնքում։ Մենք ինչի ասում երկրում եւ երկնքում, որովհետեւ մենք այստեղից ենք արցակում ու մեր ձայնը հասնում է երկինք ու Տերը լսում է ու կապում է կամ արցակում է։ Ամեն։ Բայց Տերը սպասում է, որ մենք ուղարկենք երկինք խոսքը։ Երբ որ մենք նայում ենք Հիսուսի կյանքը, մենք տեսնում ենք, որ ամբողջ ավետարանում Հիսուսի աղոթքները իրավիճակներ են փոխել։ Իրավիճակներ, որ մեռածին անգամ հարություն ա տվել, մարդիկ մտածել են վերջ, մահացած է արդեն, բայց Հիսուսը երբ որ աղոթել է, մոտեկացել է, ձեռք ա բռնել եւ մահացածը վերակացել։ Երբ որ մոտեցել է արունահոսող կինը, նրա մոտ արունահոսությունը դադարել է, երբ որ բորոտին աղոթել է բորոտի համար, բորոտը բժշկվել է, երբ որ իր ծնեկույրին մոտեցել աղոթել, նրա աչքերը բացվել է, որ անհնար է մտածում ես, չէ, իր ծնեկույրը։ Մենք տեսնում ենք, որ Հիսուսը ինքը մեր համար լավագույն օրինակն է, որ նրա աղոթքները փոխել են իրավիճակներ, եւ այսօր մեր աղոթքները կարող են փոխել իրավիճակներ։ Երբ որ դու լսում ես կոչ աղոթքի, ու մարդ ես, չէ, կարող է շատ հոգնած ես, այս մի քանի օր առաջ գիշերային ժամերը, ես երբ որ նայում էի հեռախոսից մեջ մտա այդ պահին ու տեսա Սամուել, մեր բոլորիս հայտնի Սամուել Նորայ Մարգարեն կոչ էր անում, մարդիկ միանան, որ աղոթեն Հայաստանի համար, ես այնքան վատ էի, մի քիչ տկարություն ունեի, ուզում էի գնայի պարկեի, բայց ինձ զորով ստիպեցի ու ընենց էի օրհնվել, մի ժամ աղոթքի մեջ, ընենց էի օրհնվել, ոնց որ այդ տկարը ես եղած չլինեի։ Ու ես հետո վկայություն լսեցի այդ ծառայությանից, որ ինքը վերջում մարգարեական խոսքեր էր ասում ու ասեց մի մայր կա, որ իր որդուց պատերազմի առաջի օրից լուրջ չի ստացել, ասեց վաղը դու SMS ես ստանալու քո որդուց։ Հետո հաջորդ ծառայության ինքը հենց այդպես էլ եղել էր, այդ մայր էր մի հատ գրել, որ իր որդուց լուրջ ուներ և լուրեր ստացել։ Ուզում եմ ասել, որ դու մտածում ես քո աղոթքը հենց այնպես է, բայց քո աղոթքը իրոք իրավիճակ կարա փոխի, իրոք իրավիճակներ կփոխի։ Ամեն, հաստատ։ Եկեք բացենք Հեսու 6-րդ գլուխ առաջի խոսքից։ Եվ Երիքողը Իսրայելի որդկանց առաջին ամուր կերպով փակված էր, դուրս եկող և մտնող չկար, և Տերը Հեսուին ասեց, տես, ես քո ձեռքն եմ տվել Երիքովը և նրա թագավորին զորավոր քաջերին, և դուք ամեն պատերազմական մարդիկը
քաղաքը շրջապատեցեք մեկ անգամ քաղաքի շուրջը պտույտ տալով, 6 օր այսպես անես, եւ 7 քահանաներ 7 հոբելյան փողերը առնեն տապանակի առաջին եւ 7-րդ օրը քաղաքի շուրջը 7 անգամ պտույտ տակ եւ քահանաները փողերը հնչեցնեն եւ երբ որ հոբելյան եղջյուրները հնչեցնեն եւ դուք փողերի ձայնը լսեք բոլոր ժողովուրդը մեծ աղաղակով աղաղակի եւ քաղաքի պարիսպները վայր կընկնեն եւ ժողովուրդը վեր գնա ամեն մեկը ուղիղ իր առաջովը Աստծոց խոսք եղավ եւ Աստծո ծառան լսեց խոսք Հիմա մենք կոչ լսեցինք որ պիտի միաբանվենք աղոթքի մեջ նմանա մեր իրավիճակին եւ մենք 7 օր այս իրավիճակով աղոթեցինք բայց պատերազմը չի վերջացել նշանակում է ելի 7 օրեր կա որ մենք պիտի շարունակենք աղոթել ամեն ուրեմն ինչ քանի օր մեզ պետք եթե դու ուզում ես հաղթանակ տեսնել պիտի շարունակես աղոթել միջև այն ժամանակ երբ որ դու եթե սպասում ես հաղթանակի պիտի այնքան աղոթես միջև տեսնես քո հաղթանակը նախ սրտիդ մեջ պիտի հավատաս հաղթանակին եւ դու կտեսնես որովհետեւ ասեց եթե չթուլանաք բարին կգործեք գավաթացիների թղթում ուզում եմ եւ այս պատմության վերջը կարդալ 20-րդ խոսքում ասում է արդեն 7-րդ փողն էլ 7-րդ անգամ պատտվեցին Երիկովի շուրջը եւ ժողովուրդը աղաղակեց փողերը փնչեցնելիս եւ երբ որ ժողովուրդը փողերի ձայնը լսեց եւ ժողովուրդը բարձրաձայն աղաղակեց պարիսպները վայր ընկան եւ ժողովուրդը վեր ելավ քաղաքը ամեն մեկը ուղիղ իր առաջ եւ քաղաքը առավ Գիտես պատերազմի ժամանակ նստել ասել ես չեմ կարող բարձր աղոթեմ օրինակ մարդիկ ասում են ով կաղոթե ասում են չեմ կարող բարձր աղոթենք Պատերազմի ժամանակ այստեղ ասում եմ պիտի աղաղակես որ ձայնդ լսվի Այսինքն եթե միջև հիմա չէիր աղոթում պիտի աղաղակես նոր ներսի զգացմունքները պետքա ուղարկես դեպի երկին Այստեղ տես ասում եմ ժողովուրդը բարձրաձայն աղաղակեց որ իր ձայնը լսելի լինի Շատ անգամ ենք մենք տեսել մեր ազգի ես հարևան երկրի թշնամանքը մեր նկատմամբ տեսել ենք շատ ժամանակ իր հարձակումները պատերազմները մեր կյանքում Բայց այսպես երբեք չի եղել Աշխարհում գտնվող բոլոր հայերը այսօր աղաղակում են իրոք աղաղակում են երբ որ տեսնում ես աշխարհի տարբեր մասերում ժողովուրդը ոտքի ակամնել անգամ միացել են արդեն հայերին այդ տվյալ երկրում ապրող շատ մարդիկ Ուղղակի դու տեսնում ես որ եկել այդ ժամանակը որ ժողովուրդը աղաղակում է ու հնարավոր չի որ Տերը չլսի իր զավակների ձայնը ամեն Ու մենք հաղթելու ենք, որովհետև Տերը մենք տեսնում ենք, որ լսել է այդ ինչ որ մենք տեսնում ենք, ոնց որ մեր քույրը ասեց, ինչ որ մենք տեսնում ենք հիմա, ինչ նշաններ որ մենք տեսնում ենք, դա հենց այդ նշանն է, որ Տերը լսել է մեր աղոթքը, ու մենք աղոթում ենք ու ասում ենք, որ մենք մեր ոտքը ետ ենք դրել, մենք մեկ քայլով ետ ենք գնացել, ու մեր Տիրոջը առաջ ենք մղել Կներեք, որ այդպես ասում եմ, ասել ենք Տեր, ահա մենք ետ ենք դառնում, սա քո պատերազմն է, մենք աղոթում ենք այդպես, որ դու պիտի պատերազմես ու հաղթես մեր փոխարեն, որովհետև մենք այդ մեծ թշնամու դեմ իրոք չենք կարող, ու մանավանդ որ մենք տեսնում ենք ինքը ինչ հզոր զենքեր է օգտագործում, բայց մենք մեր Տեր Աստծոն ենք պարծենում, ու մենք գիտենք, որ մեր Տերը հաղթող է, ու եթե Տերը կամենա, ով է որ պիտի հակառակվի, ամեն Մեր սպասելիքները մեր Տիրոջից է Սաղմոս 65:5 Զարհուրելի կերպով արդարությունով կպատասխանես մեզ Ով մեր փրկության Աստված որ երկրի ամեն ծայրերի եւ ծովի հեռավոր տեղերում բնակվողների հույսն ես Մեր Աստվածը մեր հույսն է Զարհուրելի կերպով ասում է կպատասխանես Մենք տեսնելու ենք մեր թշնամիները վայր ընկնելիս Մենք աղոթում ենք ու ասում ենք թող թշնամու ամեն ուղված նետ մեր նկատմամբ ետ դառնա դեպի իրար Հետո մենք նայում ենք տեսնում ենք ասում են ընկել է այս բեկորը չի տրաքել Մենք չենք զարմանում որովհետև մենք այդպես աղոթել ենք Մարդիկ աշխարհը զարմանում է բայց մենք չենք զարմանում մենք այդպես աղոթել ենք ասեցի որովհետև հավատում ենք մեր սրտում որ երբ որ մենք աղոթենք այդպես է լինելու ասում խոդեմ ուղված ամեն նետ ետ է դառնալու Փառք Հիսուսին
Երեմիա 1:19 ասում է. նրանք կպատերազմեն քեզ դեմ, բայց քեզ չեն հաղթի, որովհետև ես քեզ հետ եմ, ասում է Տերը, որ քեզ փրկեմ։ Այսինքն Աստված հենց այնպես մեզ հետ չի։ Մեզ հետ է, որ մեզ փրկի։ Մենք երգում ենք մահվան շուքի ձորով անցնես, խոստացել է Տերը, որ մեզ հետ է։ Մենք քիչ չենք, այսօր Հայաստանում շատ քրիստոնյաներ կան, այսօր մեզ են միանում նաև աշխարհի տարբեր տեղերից մեր քույր եղբայրները հոգևոր, ու մենք գիտենք, որ Աստված իր զավակների ձայնը լսում է, ու անպատասխան չենք մնալու։ Մեր հաղթանակը անուն ունի, մեր հաղթանակի անունը Հիսուս է։ Մենք ուրիշ պատերազմական զենք, գործիք չենք օգտագործում, մենք Հիսուս ենք կանչում պատերազմի դաշտի վրա, Հիսուս ենք կանչում մեր զինվորների վրա, Հիսուս ենք կանչում հրամանատարների վրա։ Մենք աղոթում ենք, որ Աստծո մտածելակերպը ու իր իմաստությունը լինի մեր հրամանատարների մեջ, որ նրանք շարժվեն այդ իմաստությամբ, ինչ որ Աստված կառաջնորդի իրանց։ Մատթեոսի ավետարան 18:19-ում ասում է. դարձյալ ասում եմ ձեզ, եթե ձեզանից երկուսը միաբանվեն ամեն ինչ բանի համար, որ խնդրեն կլինի նրանց, իմ հորից որ երկնքում է։ Ամեն ինչ բանի, այսինքն չկա մի բան, որ միաբանվես ու խնդրես իր հորից ու չլինի։ Ու մենք հավատում ենք, որ հիմա խնդրում ենք հաղթանակ, մենք մենակ հաղթանակ չենք խնդրում, որովհետև այնքան արդեն որ հայի համբերությունը լցվել է, լավ ինչքան կարելի է, մենք տարիներով այս նույն հարցը ծեծում, մենք վերջնական որոշում ենք ուզում Տիրոջից, մենք Տիրոջից ենք ուզում այդ որոշումը, որ վերջնականապես այս հարցը լուծվի, վերջնականապես Արցախը ինքնորոշում ստանա, երբ որ ստանա ինքնորոշում, դա մեր հաղթանակն է լինելու, ամեն։ Ու մենք միաբանվում ենք դրա համար, ու մենք միաբանվում ենք և շարունակում ենք աղոթել, և մենք հավատում ենք, որ ինչ որ խնդրենք կլինի մեզ, և մենք պիտի ամենաառաջի հերթին չմոռանանք, որ աղոթքով պիտի գոհանանք Աստծուց, ամեն իրավիճակների մեջ, ինչ իրավիճակ էլ որ ուզում ա լինի, որովհետև գովաբանության մեջ է գալիս Աստծո ներկայությունը, մենք պիտի ուղղակի գոհանանք Աստծուց, այո, պատերազմի ժամանակ շատ մահեր ա լինում, բայց հաղթանակ էլ ա լինում, ոչ մի պատերազմ առանց զոհերի չի լինում, չկա այդպես պատերազմ։ Սաղմոս 68 հվացեք, 30-ում խոսքը ասում է. «Սաստիր եղեգի գազանին, արջարների ժողովքի, ազգերի երինջների հետ, որ երեսի վրա ընկնեն արծաթի կտորներովը, ցրվիր այն ազգերը, որ կռիվ են կամենում»։ Այո, մենք մահը չենք ուզում, ինչպես մեր քույրը ասեց, ես էլ եմ մտածել դրա մասին, եթե մենք քրիստոնյա ենք, միթե մենք մարդկանց մահը ուզում ենք, մենք չենք ուզում, բայց խոսքն ասում է, եթե ապաշխարես ու դառնաս, ով ուզում է լինի, քրիստոնյա թե մուսուլման, հայ թե ուրիշ ազգ, եթե ապաշխարեն ու դառնան, Աստված ներելու է իրանց մեղքերը, և մենք չենք ուզում իրանց մահը, բայց մենք ուզում ենք, որ Աստված ցրիվ տա թշնամիներին, որ նրանք չկարողանան միաբանվել ու իրանց այդ սրտի ցանկացածը մեր նկատմամբ անեն, ամեն։ Սաղմոս 59, փրկիր ինձ իմ թշնամիներիցը, իմ Աստված, ապրեցրու ինձ նրանցից, որ վեր կացան ինձ վրա, փրկիր ինձ աներոնություն գործողներիցը և արյունահեղ մարդկանցիցը ապրեցրու ինձ, որովհետև ահա թաքուն սպասում են, որ իմ անձը բռնեն, զորեկները ժողովվում են ինձ վրա, առանց իմ անօրենության և առանց իմ մեղքի ով Տեր, առանց իմ անօրենության վազում են և պատսպարվում, պատրաստվում, զարթնիր, որ առաջս գաս և տես, իսկ դու ով Տեր զորած Աստված, Իսրայելի Աստված, վեր կաց, որ ամեն հեթանոսներին այցելես, մի ողորմիր, ոչ մի անօրենություն գործողին, իրիկունը ետ են դառնում և ոռնում ինչպես շուն և քաղաքումը շուռ են գալիս, ահա վայրահաճ խոսում են իրանց բերանովը, սրեր կան իրանց շրթունքներումը, որովհետև ասում են ով կլսի, բայց դու Տեր, կծիծաղես նրանց վրա և ծաղր կանես այդ ամեն հեթանոսներին, ով իմ զորություն, քեզ եմ մտիկ տալիս, որովհետև Աստված է իմ ապավենը, իմ ողորմության Աստվածը ինձ կդիմավորի, Աստված ինձ ուրախությունով նայիր կտա իմ թշնամիների վրա,
մի սպանիր նրանց, որ իմ ժողովուրդը չմոռանա, ծիրության արա նրանց քո զորությունովը եւ վայր գցիր նրանց, ով Տեր մեր վահանը։ Իրանց բերարի մեղքի համար եւ իրանց շրթունքների խոսքի համար թող բռնվեն իրանց ամբարտավանությունովը եւ այն անեծքի եւ սուտ խոսքերի համար, որ պատմում են։ Սատկեցրու նրանց բարկությունով, սատկեցրու, որ չքանան եւ գիտենան, որ Աստված տիրում է Հակոբի մեջ, մինչեւ երկրի ծայրերը, իրիկունը ետ են դառնում եւ ոռնում ինչպես շուն եւ քաղաքումը շուռ է գալիս, նրանք թափառում են ուտելու համար եւ եթե չեն կշտանում, տրտնջում են, բայց ես կորնեմ քո զորությունը եւ առանց ոտանց կփարաբանեմ քո ողորմությունը, որովհետեւ դու պահապան եւ ապավեն եղարից իմ նեղության օրը, ով իմ զորություն, քեզ սաղմոս կերքեմ, որովհետեւ ով Աստված, դու ես իմ պահապանը եւ իմ ողորմության Աստվածը։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Մենք աղթենք, որովհետեւ Այսպիսի Տեր ունենք, ես ուզում եմ ոտքի կանգնենք և աղոթենք։ Հալելույա Տեր, փառք ես, մեր ողորմության Աստված, մեր փրկության Աստված, քեզ ենք կանչում, քեզ ենք խնդրում, ասում ենք չկա քեզանիճոք Աստված մեր կյանքում, եթե մարդկաց, եթե հայ ժողովրդի կյանքում ուրիշ աստվածներ քո կողքին վեր են բարձրացել, աղաղակում ենք քեզ, մեր Տեր, փչացրու ամեն աստվածները, փչացրու ամեն կուրքերը, ոչնչացրու ամեն կուրքերը մեր ազգի մեջ, ներիր ու մաքրիր մեզ, մեր ժողովրդին, Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում։ Մենք գոհանում ենք քեզանից, Տեր, որ զարմանալի կերպով դու մեր կողքին ես, որ աշխարհը ու աշխարհի տերությունները ուղղակի նայում են, թե ինչ է կատարվում մեր երկրում, բայց դու մեր կողքին ես։ Նրանք տեսնում են քո գործերը, նրանք տեսնում են, որ հայի Աստվածը դու ես Տեր։ Նոյի ժամանակներից այդ ժողովուրդը ապրում այդ երկրի վրա Տեր։ Աղոթում ենք, որպեսզի քո կամքը, քո թագավորությունը իջնի մեր երկրի ու Արցախի համար։ Հիսուս, քեզ ենք փնտրում, դու ինչ որոշես, այդ որոշումը թող լինի Տեր։ Քո որոշումը մեզ համար օրենք է Տեր։ Քո որոշումն է կարևոր Տեր, քո կամքն է կարևոր, մենք քո կամքն ենք խնդրում այդ երկրի համար, Հիսուս Քրիստոսի անունով, աղոթում ենք, որպեսզի մարդու ապրելու իրավունքը վերականգնես այս երկրի վրա, աղոթում ենք, որ տաս ինքնուրույն ապրելու իրավունքը Տեր, Հիսուսի անունով, ամեն ինչ որ անես, դա մեր հաղթանակն է, մենք քեզանով միայն կարող ենք հաղթել Տեր, մենք մեր ոտքը յետ ենք դնում և այս պատերազմը հանձնում ենք քեզ, ուղարկիր քո հրեշտակների զորագունդը մեր սահմանները, քո հրեշտակների զորագունդը ամեն զինվորի շուրջը, քո հրեշտակները թող պատեն ամեն զինվորի Տեր, աղոթում ենք, որ անվնաս պահես մեր սահմանները, մեր քաղաքները, մեր գյուղերը Տեր, թշնամին ինչ որ ավերենա թող փոխհատուցումը հատուցի, հարյուրապատիկ Հիսուսի անունով, աշխարհի մեծ տերությունները թող կանգնեն Տեր, եթե դու կամենաս նրանց սրտերում դնես, ամեն բան կարող ես փոխել, ամեն բան կարող ես անել, դու ես դնողը մարդու սրտի մեջ Տեր, խոնարհեցրու խոշոր տերությունների ղեկավարներին քո առաջ, ծնկի բեր այս աշխարհը քո առաջ Տեր, ծնկի բեր Տեր, դու մեր Աստվածն ես, մեր փրկիչը, մեր հույսը, քեզանով գրված է կվազենք զորքերի վրայի, կվազենք կառքերի վրայով ու կհաղթենք Տեր, միայն քեզանով, դու ես մեր փրկության Աստվածը, մեր հաղթանակի Աստվածը, քեզանով ենք Տեր մենք զորավոր, դու ես մեր պարծանքը, այս երկրի վրա թե երկնքում, քո անունից ջոկ ուրիշ անուն չկա Տերս, սիրում ենք քեզ, օրհնում ենք քեզ, գոհանում ենք քեզանից, աղոթում ենք, որ չարի ամեն գործերը խայտարակվեն, խայտարակվի խոշոր տերությունը, խայտարակվի մեծ տերությունը, որ չարի գործերն անում այս երկրի վրա Տեր, թող սատկի սատանան իր առաջ տեկով, Հիսուս Քրիստոսի անունով, թող տապալվի չարի ամեն ծրագրերը ու մտահղացումները, Հիսուս Քրիստոսի անունով, եւ մեզ տված իշխանությամբ մենք կապում ենք չարի ամեն գործերը, մենք կապում ենք չարի ամեն պլանները, ամեն խորհուրդները ոչնչացնում ենք, ամեն մտքերը
հրաշալի Տեր, աշխարհը իր ունեցվածքով, իր հարստությունով է բարձենում, բայց մենք մեր Տեր Աստծովն ենք բարձենում, եւ մենք պիտի հաղթենք, որովհետեւ դու արդեն հաղթել ես, եւ թշնամու ոտքերի տակ ես գցել 2000 տարի առաջ Տեր, մենք այն ազգն ենք, որ քեզ ենք հուսացել, եւ մենք գրված է քեզ հուսացողը երբեք հուսախաբ չի լինի, եւ մենք պիտի հաղթենք, որովհետեւ դու մեզ հետ ես, խոստացել ես, որ մեզ հետ ես լինելու մինչև աշխարհի վերջը։ Հիսուս Քրիստոսի անունով մեր բոլոր աղոթքները քո առաջ բերեցինք, մեր սիրելի Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։